40 փրկարար եւ 8 միավոր հատուկ եւ հրշեջ փրկարարական տեխնիկա։ Սեպտեմբերի 24-ից 28-ը Պաշտպանության նախարարության Մարշալ Բաղրամյան զորավարժանում անցկացվել է Գրոմ 2021 համատեղ հատուկ տակտիկական զորավարժությունը, այն փրկարար ծառայության ստորաբաժանումների մասնակցությամբ։ Վարժանքը կազմակերպվել է ոստիկանության կողմից ՀԱՊԿ միջոցառումների շրջանակներում։ Զորավարժությանը ներգրավված էին ոստիկանության, Պաշտպանության նախարարության, սահմանապահ զորքերի, ազգային անվտանգության, ինչպես նաեւ ՀԱՊԿ անդամ երկրների մոտ 350 ծառայող, 49 միավոր տեխնիկա, 3 ուղաթիռ, անօթաչու թռչող սարքեր։ Ուսումնավարժությունը անցկացվել է 2 փուլով։ Առաջին փուլում շտաբային մարզումներում խաղարկվել են փող համագործակցության հետ կապված հարցերը, այսինքն այն հարցերը, որոնք որ ծագում են ՀԱՊԿ համագործակցության շրջանակներում մասնակից պետությունների կազմում ներգրաված բոլոր ուժերի եւ ստորաբաժանումների միջև։ Երկրորդ փուլում խաղարկվեց արդեն գործնական միջոցառումներ։ Այդ գործնական միջոցառումներում ակտիվ մասնակցություն ունեցավ արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ստորաբաժանումները։ Ըստ սցենարի հանցավոր մեծ խումբ է ներթափանցել Հայաստան, որի անդամները 1 տոննայից ավելի թմրանյութ են ցանկանում հարաբերության տարածքով անցկացնել մեկ այլ երկիր։ ՀԱՊԿ անդամ երկրների համապատասխան ստորաբաժանումները ձեռնարկում են միջոցառումներ վնասազերծում խմբի անդամներին։ Խաղարկվեցին այն ուժերի եւ միջոցների ներգրավվածության կազմի, որոշումների ընդունման եւ հատուկ ծառայությունների հետ փոխհամագործակցության գործողություններ։ Զորավարժության ընթացքում անցկացվել են շտաբային եւ գործնական միջոցառումներ 3 տեղամասերով։ Բարձր վտանգավորության օբյեկտում արտակարգ իրավիճակի կանխարգելման եւ վերացման աշխատանքներ, պայթուցիկ նյութի վնասազերծում եւ բարձր հարկերում գտնվող տուժածների փրկում, վառելիքակսուքային նյութի պահեստում բռնկված հրդեհի մարում։ Զորավարժության ընթացքին հետևում էին այն նախարար Անդրանիկ Փիլոյանը եւ փրկարարծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը։ ՀԱՊԿ անդամ պետությունների ընդգրկված ուժերը եւ միջոցները կարողանում են համատեղ զորավարժության ընթացքում կազմակերպել փոխհամագործակցության հարցերը, որը որ շատ կարևոր հանգամանք է, եւ նաեւ իհարկե ղեկավարման խնդիրները։ Ինքները տեսնում եք, ինչքան ուժեր միջոցներ տարբեր գերատեսչություններից ընդգրկված, նրանց ղեկավարելու եւ նրանց գործողությունները ճիշտ կազմակերպելու համար միանշանակ նմանատիպ վարժանքները անհրաժեշտություն են։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայողները իրենց խնդիրները ամբողջովին կատարել են եւ գնահատում եմ կատարվածը լավ։ Նախարար Անդրանիկ Փիլոյանը Գրոմ 2021 համատեղ զորավարժության ընթացքում ակտիվ մասնակցություն ունեցած ոստիկանության աշխատակիցներին պարգևատրեց մեդալներով եւ պատվոգրերով։ Իսկ ոստիկանապետի եւ ոստիկանության զորքերի հրամանատարի հրամանով պարգևատրվեցին առավել աչքի ընկած փրկարար ծառայողները։